Pan Rubinyan, մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ Ղարաբաղյան իստի ժամանակ առաջարկեց սամանին հայ ռուս սամանապաների տեղակայել Մոսկվայից Պեսկովը ոչինչ չասող մեկնաբանության հանդես եկավ, ասաց չեմ մեկնաբանում։ Նախ հետաքրքիր իմանալ արդյոք ռուսական կողմի հետ այդ նման հայտարարություն առաջարկանել քննարկվել էր թե ոչ, եւ մի քանի օր է անցել կրկին չկա այդ հարցի պատասխանը, ինչ փուլում են այդ քննարկումները։ Քննարկումները շարունակվում են, այս պահին նոր բան չեմ կարող հայտնել, երբ որ որևէ զարգացում լինի, դուք վստահաբար կտեղեկանաք դրա մասին։ Այո, խոսքը վերաբերում է այն դիրքորոշման կամ առաջարկին, որը հնչեցրել է վարչապետ Փաշինյանը։ Միայն ռուսական կողմն է համաձայնել։ Խոսքը որևէ համաձայնության կամ չհամաձայնության մասին չի, հրապարակային հնչեցվել է մեր դիրքորոշումը, ընդ որում մատնանշված ելույթը նաև կոնտեքստում էր նախորդ ելույթին, կհիշեք, անվտանգության խորհրդի նիստում ամիսներ առաջ, եւ մեր ռուս գործընկերների հետ մենք քննարկումների մեջ ենք, ինչպես արդեն ասացի, որևէ նորություն հենց լինի, դուք դրա մասին կիմանաք։ Մեր դիրքորոշումը շատ հստակ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանները խախտված են մայիսի 12-ից ադրբեջանական զորամիավորումների ներխուժման բերումով, եւ դա մեզ համար անընդունելի է։ Վարչապետ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստում ամիսներ առաջ, չեմ հիշում կոնկրետ ամսաթիվը, հայտնել էր մեր առաջարկը իրավիճակը դեեսկալացնելու, երկու կողմից զորամիավորումների հայելային սահմանից հայելային հետքաշման վերաբերյալ, որից հետո միայն հնարավոր կլիներ խոսել սահմանագծման եւ սահմանազատման մասին։ Արդեն վերջին հայտարարության մեջ վարչապետ Փաշինյանը հնչեցրել է առաջարկ առ այն ի հավելումն, որ հնարավոր է դիտարկել հայ-ադրբեջանական սահմանին ռուս սահմանապահների եւ կամ միջազգային դիտորդների ներկայությունը կրկին երկու կողմերի հայլային հետքաշմամբ սահմանին, որով կարող է հիմք դրվել սահմանագծման եւ սահմանազատման համար։ Սա ամբողջ մեր դիրքորոշումն է եւ ամեն ինչը հանրային է։ Պարոն Ռուբինյան, պարոն Նիկոլ Փաշինյանը հարկի վարկանիշն է նաեւ հավանասում եւ այսպես Ադրբեջանի գործողությունները նաեւ հարկի վարկանիշի։ Ես կարծում եմ հստակ է, որ Ադրբեջանը ունի նպատակադրում վնասել հարկի վարկանիշին եւ ընդհանրապես Ադրբեջանի գործողությունները ուղղված են նաև հապկի դեմ եւ ուղղված են նաև ռուս խաղապահ առաքելության դեմ Արցախում, եւ մեր դիրքորոշումն այն է, որ մենք մեզ հասու ամբողջ գործիքակազմը պիտի օգտագործենք, եւ մեր հապ գործընկերների հետ նույնպես քննարկումներ շարունակվում են։ Պարոն Մինյան, Ալիևը հապկիներ ունել եւ նաեւ ասել, եթե չարձագանք են ՀՀԿ Միսկի խմբին նաեւ պետք է դիմել, այսինքն ինչ որ ժամկետ կա, որ եթե հապը չարձագանքի, արդեն դիմում ենք պաշտոնապես ՀՀԿ-ին։ Հստակ ժամկետ չկա, ամեն ինչ կախված է զարգացումներից։ Պարոն Մինյան, հաջող վերջերս տեղակայման մասի մտահոգությունները հնչում, որ այսքան նախ վիճարկվում մեր տարածքները, եւ բացի այդ կարծես մեր բանակի դերակատարումն է նվազում։ Խոսքը բանակի դերակատարման նվազման մասին չէ, մեր բանակը մոտ 1 շաբաթ առաջ ապացուցեց, որ այն իզորույ է կանգնացնել ադրբեջանական հարձակումը, ես խոսում եմ Գեղարքունիքի դեպքերի մասին։ Խոսքը իրավիճակի դեեսկալացիայի վերաբերյալ է։ Մենք ասում ենք, որ մենք կողմ ենք տարածաշրջանային կայունությանը եւ խաղաղությանը, եւ մենք չենք ուզում պայթեցնել իրավիճակը տարածաշրջանում, եւ մենք առաջարկում ենք այսպիսի ճանապարհ, որը կբերի դեեսկալացիա։ Ի դեպ, խոսքը սահմանների մասին չէ, այսինքն առաջարկը հայելային հետքաշման հետ կապված կապ չունի սահմանների հետ, կապ ունի զորամիավորումների տեղակայման հետ։ Պարոն Ռուբինյան, ՀՀԿ-ին դիմելը որոշ ժանակների կողմից դիտարկվեց որպես ուրսի փոփոխություն, ինչպես կմեկնաբանեք նման խոսակցությունները։ Ինչին դիմել։ ՀՀԿ-ին Միսկին դիմելու ուրսի փոփոխություն է, այսինքն Ռուսաստանի ձեռքին կատարում դեպի ԵՀՀ։ Նկատի ունեք քնչեցված միտքը, որ հնարավոր է այստեղ դիմումի մասին խոսք չկա։ Մենք վարչապետ Փաշինյանը հնչեցրել է մեր դիրքորոշումը։ Մենք հետաքրված ենք, եւ մեր դիրքորոշումն է այն, որ մենք ուզում ենք հասնել իրավիճակի դեեսկալացիայի քաղաքական դիվանագիտական ճանապարհով։ Եվ մենք բնականաբար
նախ եւ առաջ դիմում ենք մեր հապ գործընկերներին։ Մնացած զարգացումները արդեն ըստ իրավիճակի եւ խնդրում եմ Այսպիսի լավ, ի վերջո հիմա ինչ է կատարվում։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով դիտարկվում է ռուս սահմանապահների կանգնելու հարցը։ Եվ դուք ուշ միացաք, ես այդ հարցին արդեն պատասխանել եմ։ Հայաստանի ֆրանսիայի դեսպանը նշել էր, որ Ֆրանսիան պատրաստ է Երևանի ցանկացած հայտ քննարկել, դիտարկել օգնության հետ կապված, անվտանգության հետ կապված, ինչ հետևություններ ենք մենք արել այստեղ եւ պատրաստվում ենք օգտվել ֆրանսիացիներից, այսպես արդեն փորձագետներին։ Ինչից օգտվել։ Ինչ աջակցությունից։ Փորձագետներին ասում են ֆրանսիաների։ Եթե ես ճիշտ եմ ընկալել Ֆրանսիայի դեսպանի ասացը, նրան հնչել է հարց, եթե Հայաստանը ինչ որ հարցով պաշտպանական կամ ուղեկից, եթե սխալվում եմ, կամ եթե ռազմական ինչ որ հարցով դիմի, ինչ կանեք, եւ նա պատասխանն ելել է, որ կդիտարկենք, դա նորմալ պատասխան է, ես ենթադրում եմ, որ ցանկացած երկրի դեսպանի այդպես հարց տվել, ներողություն մի ընդհատեք թողեք պատասխանը։ Եվ ենթադրում եմ, այդպես էլ կպատասխանեին մեր բարեկամ բոլոր երկրների դեսպանները։ Ընդհանուր առմամբ մենք շատ գնահատում ենք մեր միջազգային գործընկերների աջակցությունը, այդ թվում Ֆրանսիայի, որը գաղտնիք չէ, որ բավականին մեծ աջակցություն է մեզ ցուցաբերել, բայց մեր գործողությունները կապված են տարբեր իրավիճակների հետ եւ մեր ընդհանրապես ոչը արտաքին քաղաքականության վարման այն է, որ մենք չենք պատրաստվում որևէ երկրի հետ հարաբերություն կառուցել ի հաշիվ մեկ այլ երկրի։ Եվ խնդրում եմ վերջին հարցը եւ ես կնեմ։ Ղարաբաղի տարածքը վերջինս նման հայտարարություններ կան պատասխանատվություններով։ Ես այդ հարցին պատասխանել եմ։ Ինչպես եք սա մեկնաբանում, ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Ես ձեր հարցին պատասխանել եմ ազգային ժողովի ամբիոնից մոտ 1 ժամ առաջ, խնդրում եմ եթե ինչ է հարցին պատասխանել եք, թե ես մեկ հարց տամ։ Բայց վերջին հարց։ Եվ ես կնեմ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ի վերջո մենք երբ կդիմենք կամ քննարկում է, որովհետև ԱԿՆ-ն մեկ շաբաթ առաջ հայտարարություններ տարածել նշելով, որ գործի կդնենք միջազգային ամբողջ գործիքակազմը, ենթադրվում է, որ դա նաև ՄԱԿ-ի աղխան է ներառում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մի մարմին է, որը վստահաբար գիտեք, ունի մշտական անդամներ, ոչ մշտական անդամներ, եւ որտեղ որոշումներն ընդունվում են կոնսենսուսով, այսինքն պետք է կոնսենսուս։ Դա ենթադրում է, որ ցանկացած երկիր, եթե ցանկացած հարցով ուզում է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, պետք է համապատասխան մտնոլորտ ապահոված լինի, հակառակ դեպքում դա անիմաստ է։ Եվ բացի այդ, կա քաղաքական եւ արտաքին քաղաքական պատեհության եւ նպատակահարմարության հարց։ Եվ մենք այս գործընթացը դիտարկում ենք իմ ասած համատեքստում, այսինքն եթե նման անհրաժեշտություն լինի, քայլեր կգործակվեն համապատասխան մտնոլորտ ապահովելուց հետո։ Շնորհակալություն։ Gracias.